Հայկական զինանոցում առկան բոլոր հնարավոր գերճշգրի թերահար միջոցները հակառակորդին լրացնելու եւ մարտական առաջադրանքը գերազանց կատարելու համար։ Ընդ որում ոչ միայն նախկին, այլ նաեւ վերջերս այս օրերի ընթացքում ձեռք բերածը, որը այլևս հակառակորդինը չէ, գտնվում է մեր տիրապետության տակ եւ մեր ստորաբաժանումները շուտով այս տեխնիկայով կպատասխանեն հակառակորդին եւ կպատժեն։ Գնդասը վերցրեցին իշանք ներքև, տեսանք արդեն խրամատի բան, խրամողը մոտ են, ճամփին են։ Դուն դեղից արդեն սկսեցին կրակել բրեկները, հետո որ սրանք փախան, վաշտեն մատար, պարոն կապիտանը, նռնական հետի օգնությամբ կանգնեցրեց տեխնիկան, երեքն էլ կանգնեցրեցին։ Մեր նպատակը այն, մենակ հակառակորդի զրահ տեխնիկան խոցելը չէ, մենք պատրաստ ենք հակառակորդի զրահ տեխնիկան նաև արգրավել։ Նել ենք վերելու։ Իշքան եկավ ենք ամբերել մեքենա։ Իշքան հնարություն եղավ մի բան վերցնել ու ապայման վերցնել։ Տեխնիկան բարտականի պատրաստ չի, բայց ուղարկում են մարտը։ Եվ այն կարգի թերությունները, որտեղ տեղում լուծելի թերությունները, բայց չեն արել։ Ու ուղարկել են մեզ պատարկային տվել։ Եկա ինչ համապատասխան մի հատ բալոն եմ վերցրել, այդ նույնը, այդ խփացի մոտինը։ Հա, ամենջապես խոտ ենք տվել, վերել ենք Մերյանը։ Ուֆ, այդ ինչ է։ Ստարաշնի մեդը։ Հայտնաբերել ենք վրաս զենք զինամթերքս վերցրել եմ, եկել եմ օգնության, Վաշտի օգնության, եկել եմ հելել խմբի գլուխը, ուրեմն գարանտամետով խփել եմ։